504 կողմ, 4 դեմ, 32 ձեռնպահ ծայների հարաբերակցությամբ Եվրախորհրդարանն ընդունել է Եվրամիություն Հայաստան կապերի սերտացման, ինչպես նաև Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի անհրաժեշտության մասին բանաձևը։ Խորհրդատվական բնույթի փաստաթղթում Եվրոպատգամավորներն աջակցություն են հայտնում Բաքու-Երևան հարաբերությունների կարգավորմանը, որը հիմնված կլինի Ալմա-Աթայի հռչակագրին համապատասխան սահմանների փոխադարձ ճանաչման սկզբունքի վրա։ Նրանք ողջունել են այն փաստը, որ Հայաստանը ցանկանում է խորացնել Եվրամիության հետ հարաբերությունները։ Եվրամիությունը պետք է դրականորեն արձագանքի և օգնի Հայաստանին ամրապնդելու իր տեղը ժողովրդավարական երկրների համայնքում։ Բարձրենք գնահատում ժողովրդավարության օրենքի գերակայության նկատմամբ Հայաստանի հարգանքը և կոռուպցիայի դեմ պայքարում Հայաստանի ջանքերը։ Եթե Հայաստանը հետաքրքրված է Եվրամիության անդամակցության թեկնածուի կարգավիճակ ստանալու և ժողովրդավարական բարեփոխումները շարունակելու հարցում, դա կարող է հող ստեղծել Եվրամիություն-Հայաստան հարաբերությունների փոխակերպման համար, ասված է բանաձևում։ Եվրոպատգամավորները Եվրամիության կառույցներին կոչ են արել աջակցել Հայաստանի հետ գործակցության անդրայնմանը ոչ միայն տնտեսական, այլև քաղաքական երկխոսության, անվտանգության և այլ ոլորտներում։ Նրանց համոզմամբ ժամանակն է Հայաստանի հետ սկսել Եվրամիության վիզաների ազատականացման վերաբերյալ երկխոսությունը։ Կառույցը ողջունել է Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում գործունեությունը սառեցնելու վերաբերյալ Հայաստանի որոշումը, քանի որ այն չի արձագանքել երկրի անվտանգային խնդիրներին։ Պատգամավորներն ընդգծել են, որ Հայաստանում Եվրամիության առաքելության մանդատը երկարաձգելու և անձնակազմն ավելացնելու անհրաժեշտություն կա։ Աջակցում ենք Հայաստանում Եվրամիության առաքելության գործունեությանը և կոչ ենք անում երկարաձգել նրա մանդատը 2025 թվականից հետո, իսկ անձնակազմն էլ ավելի մեծացնել։ Միևնույն ժամանակ ափսոսանք ենք հայտնում առաքելության դեմ Ադրբեջանի կողմից պարբերական դարձած զրպարտիչ արշավների կապակցությամբ։ Դատապարտում ենք Ադրբեջանի պաշտոնյաների կողմից Եվրամիության նրա անդամ պետությունների և Հայաստանի իշխանությունների դեմ կիրառվող ռազմատենչ ռետորաբանությունը։ Բանաձևում անդրադարձ կա նաև Լեռնային Ղարաբաղի հայաթափմանը և բռնի տեղահանված անձանց իրավունքների վերականգնման խնդրին։ Ադրբեջանին հորդորում ենք Ղարաբաղի հայերի հետ համապարփակ և թափանցիկ երկխոսություն սկսել նրանց իրավունքները և անվտանգությունը երաշխավորելու համար, այդ թվում միջազգային ներկայության ներքո արժանապատիվ և ապահով կերպով իրենց տներ վերադառնալու և այնտեղ ապրելու իրավունքը, նրանց հողի և սեփականության իրավունքները։ Ադրբեջանին կոչ ենք անում համաներում կիրառել և ազատ արձակել Ադրբեջանում կալանքի տակ գտնվող Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի բոլոր բնակիչներին, ինչպես նաև կատարել միջազգային քրեական դատարանի բոլոր որոշումները։ Եվրոպատգամավորները դատապարտել են Հայաստանի միջազգայնորեն ճանաչված տարածք ադրբեջանական ռազմական ներխուժումը և դրա որոշ մասերի շարունակվող օկուպացիան և վերահաստատել. Ադրբեջանի զորքերը Հայաստանի ինքնիշխան տարածքից պետք է դուրս բերվեն։ Բանաձևում Ադրբեջանին կոչ է արվում զերծ մնալ Հայաստանի նկատմամբ ցանկացած հնարավոր ռազմական արկածախնդրությունից։ Եվրամիությունը պետք է պատրաստ լինի պատժամիջոցներ կիրառելու ցանկացած ֆիզիկական և իրավաբանական անձի նկատմամբ, որը սպառնում է Հայաստանի ինքնիշխանությանը, անկախությանը և տարածքային ամբողջականությանը։ Եվրոպատգամավորները Եվրամիության արտաքին հարաբերությունների և անվտանգության հարցերով բարձր հանձնակատարին հորդորել են Ադրբեջանի հետ գործընկերության համաձայնագրի բանակցությունը շարունակել միայն այն դեպքում, եթե Բաքուն հասցե ագրի Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքները և անվտանգության մտահոգությունները, ինչպես նաև շոշափելի քայլեր ձեռնարկի Հայաստանի հետ խաղաղության համաձայնագրի հասնելու ուղղությամբ։ Կտրականապես համաձայն չենք, որ Եվրահանձնաժողովի և Եվրոպական խորհրդի ղեկավարները շնորհավորել են նախագահ Ալիևին վերընտրվելու կապակցությամբ, չհիշատակելով Ադրբեջանում ժողովրդավարության բացակայությունը և նրան որակելով որպես վստահելի գործընկեր։ Հաստատում ենք, որ այդ հայտարարությունները չեն արտացոլում Եվրամիության դիրքորոշումը և Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումների ֆոնին չպետք է արվեին։ Բանաձևում կա նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ին ուղված կոչ անհապաղ միջոցներ ձեռնարկելու Լեռնային Ղարաբաղում վտանգի տակ գտնվող հայկական մշակութային ժառանգությունը պահպանելու և պաշտպանելու համար։ Պաշտոնական Բաքուն արձագանքել է դատապարտելով Եվրախորհրդարանի բանաձևը։ Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակ Այխան Հաջիզադեն այն որակել է անհիմն և կողմնակալ, Ադրբեջանի նկատմամբ երկակի ստանդարտների կիրառման հերթական վառ օրինակ, իսկ Եվրախորհրդարանին մեղադրել Հայաստանի ազդեցության տակ գտնվելու համար։ Հաջիզադեն կառույցին կոչ է արել զբաղվել ավելի լուրջ խնդիրներով։ Դավիթ Մուրադյան, Լուրեր։